Angeli, Marzichner, Marzichner, Mech Daravosh, Patmutyan, Paravosh, Ugin, Vorkanel, Shurchenk, Vorkanel, Tertenk, Patmutyan, Echerov, Ketesnek, Vos, Hai, Uje, Angotrume, Hai, Baski, Uje, Angotrume, Ashkari Bolot, Ringerum, Pailele, Hai, Uje, Hai, Zerkiu, Baski, Uje, Aisosh, Lorvashkarem, Mechureni, Archev, Hayastani, Tarmej, Gomenitz, Idarbastene, Batse, Batsele, Megankamiev, Sabatsuzelu, Hayastan Ashkari, Amain Ashkari, Vol, Haye, Is Kamkiev, Ujishtori, Mishpiti Hafti, Piti Hafti, I Helosakan, Zabaknero, Shurakalutsun, Haitnek, Mech Ambani, Marschin, Gevold Kostandiani, Barcel Zapar Tsukero, Haber Spar, Med Helos Nedin Miansatz, Med Helos Tverkin, Haber Spar Upati Nerans, Ofkej Irens Arion Kyankov, Pahetsin Upash Panetsin, Med Ho Haydenin, Haydenike Skasvume Kramatitz, Հայրենիքը սկսվում է դպրոցից, հայրենիքը և վերջապես սկսվում է մեր օջախներից։ Դու ծանոթ ես աշնակ գյուղին, ուր զիրանն է հասնում ճյուղին, ուշ կդրին չիրն է կարցրանում, ուր հոտը սալն է բարցրանում, ուր փեշի տակարագացի, Տանք դուրին նստացացի, զայն են տալիս իրան հերթով, ու գյուղամեջ կալիս խմբով, աղջիկները կարմիր հակած, տղաները պուշի կապած, երբ զուրն են իր ձայնը զլում, դապի բերնից խոսքը խլում, աշնակ գյուղից գյուր է կանչում, շղաշիկին ու աղակչում, իրինդին ու սասնաշենին, թե հերիքը հնձենք, վարենք, եգեք սասնո պարը պարենք, ու պարեց, պարեց սասուն ու ողջաշխարը հիացավ, պարեց սասուն ու ողջաշխարը ասկացավ, որ պարջ է սա, այլ մի երկրի կաչ պատմություն, ուշ պարտությունն անգամ ունի հպարտություն, և չի հաղթի ոչ ինչ այս կաչ ժողովրդին, որ ես կամքով ու ես ճանքով պարել գիտի, հասկացան ու ասին իրուր ողջ աշխարի, հալալ եք ես ասում պարի, պարի, դու դեր երազում ես կատարելու, վրեժում ես պատմությունից դեր հանելու, պարի, գասպան, դեր քո ձերքին է։ Բոլորս միասի, հանգիր մեր զորվածների շատ արդեր, մեկ գրոպի դրության։ Շնորհակալություն։ Մրցաշարի մասնակցում են Հայաստան Հանրապետության տարբեր քաղաքներից և համայնքներից շուրջ 172 մրցակամարտիկ։ Ուզում եմ ներկայացնել մեր այսօրվա մրցավարական կազմը։ Արմակ Մկրտչյան, քաղաք Վանաձոր։ Արթուր Փելեշյան, Վանաձոր։ Շոթա Սիմոնյան, Սպիտակ։ Սամվել Շահկուլյան, Վանաձոր։ Մալո Սուկյասյան, Վանաձոր։ Արթուր Ուլիխանյան, Վանաձոր։ Արամ Մարքանյան, Վանաձոր։ Կարլեն Ամյան, Վանաձոր։ Մարդուր Բարսեգյան, Վանաձոր։ Արի Գևյազյան, Ստեփանավան։ Արմենակ Առաքելյան, Ուրտան։ Մրցաշարի գլխավոր մրցավար Գևոր Կոստանյան, Վանաձոր։ Արթուր Ներսիսյան, Վանաձոր։ Արկադի Կոստանյան, Վանաձոր։ Հանրապետական կարգի մրցավար Մանուշակ Դավթյան, Մարտունի։ Գադիկ Սարգսյան, Մարտունի։ Եվ Գեղարդունիքի պարձի բրուցկաբարդի ֆեդերացիայի նախագահ Գևոր Սարգսյան, Մարտունի։ Այսպիսով մրցաշարը համարում ենք բացված։
Carlson, thank you.